Բարև բոլորին ժողովուրդ ջան, ես գտնվում եմ Virus Market խանութի դիմաց ու այդ նշանակում է, որ մենք խաղում ենք Supermarket Simulator խաղը։ Նախորդ շորսից տեսած կլինես, որ մեր խանութի լուսավորությունը ուժեղացրի, մետաղը թարմացրեցի։ Իսկ եթե չես դիտել մեր շորսը, գնում ես լայքում ես և հետ ես վերադառնում այս վիդեոն նայելու։ Իսկ հիմա մեր կլիենտները արդեն եկել են, մորքուշ ջան, երկու հատ ձեթ, քեշ ա վճարում 96 ցենտ, էս 90, էս էլ 6 ցենտ է, շնորհակալություն, հաջողություն, երկու հատ շոկո, ջուր Պեպսի 18 ցենտ, էսի 18 ցենտ է, շնորհակալություն։ Արա, էս ինչքան բան ես գնել, մորքուշ ջան, արա թալանիր ախպեր խանութս, սդաչի չկա։ 61 ցենտ ենք վերադարձնում։ Արա դզեց, արա մենակ երեք հատ պաստա էր վերցրել, քարտով ա վճարում 80.65։ Տատին էլ ա ուժեղ առևտուր արել, մենակ երեք հատ առախի սևայ մասլա վերցրեց, քեշ ա վճարում 26 ցենտ, էս 20, էս էլ 6 ցենտը տատի ջան, շնորհակալություն, կոֆե, քեշ ա վճարում նորից, 4.93, էս 90, էս էլ 3 ցենտը։ Յա տղա ջան, էս այսօր գնում եք խմելու ընկերներով, բա էս ալուրը խի ես տանում, չեմ ջոկում։ Քեշ ա վճարում 2.99, սի 90, էս էլ 9։ Հաջորդը մորքուշ ջան, երկու հատ կոլայով եկավ, քարտով 4.86, էսի հաստատ տղու համար կտանի։ Արա պապին թոշակ ա ստացել, նայեք ինչ արեց։ Քեշով, սդաչի չկա, մերսի պապի ջան։ Մի հատ էս պահի համար բոլորով լայքում ենք վիդեոն և բաժանորդագրվում ենք ալիքի, շատ եմ սպասել, տեսնեմ լուսավորությունը ինչ կարգի ուժեղությամբ կլինի և միացնում ենք, տեսնում ենք, արա էս ինչ լուսավորություն ա մեր խանութը, դզեց արա։ Երեք հատ սուսու, երեք հատ կոլա, երկու հատ ձու, քարտով 29.98։ Հաջողություն, երկու հատ կաթ ա վերցում, նորից քարտով 7 դոլար։ 23 դոլար, շնորհակալություն, հաջողություն։ Այսօր աշխատեցինք 1700 դոլար, շատ լավ ա, անցնում ենք մյուս օրվան։ Սկսենք ապրանքները պատվիրել, իսկ հետո բացելու ենք խանութը և նորից բոմբենք։ Վերջը ամբողջությամբ վերջացրեցինք, բացում ենք մեր խանութը և գալիս ենք կասայի մոտ։ Նաև այսօր նոր լիցենզիաներ ենք գնելու, եկեք մի հատ ծանոթանանք գների հետ, այսինքն նոր ապրանքներ ենք բերելու։ Էս ընդամենը 550 դոլար ա, բերելու ենք պիրոգ, կոնֆետ, զլակի, շոկոլադնի պլիտկա և յոգուրտ ենք բերելու նաև։ Հաճախորդներն արդեն եկան, երեք հատ կարագ, մի հատ պաստա, 35 ցենտ, էսի 30, էս էլ 5 ցենտ է։ Աղջիկ ջան, հաջողություն, երկու հատ առախի սևե մասլա, քարտով ախպեր ջան, 9.98, հաջողություն ընկեր ջան, տատին արա, արա չէ, տատի չէ, արա կնիկ ա, արա, քարտով ա վճարում, 57.46 դոլար։ Կասիր չիկ վլե ջան, մի քիչ արագ աշխատի, ախպեր, ես պիտի փող տամ նոր աշխատես, չեմ ջոկում։ Կասիր չիկ վլեին երևի անենք գործից, արա շատ դանդաղ ա աշխատում, սպասում ա մեր փողին նոր աշխատի։ Քեշ ա վճարում, սդաչի չկա, հաջողություն։ Տեսնենք ինչ պակասեց, լրացնենք, էս ա, սրանք պակասեցին միանգամից։ Պաստաներն են լավ տանում։ Նայեք, նայեք ծնգոսները, փող եմ տվել, փողի օտա առել ա։ Արես ձեթերը էս ի՞նչ տանև տարան։ Եկա, եկա, ժողովուրդ ջան, եկա, մի րոպե։ Արամ օրքուր էս ինչքան առևտուր է անում, արա երևի տեսակցության է այդում քարտով 56.77 դոլար, մերսի։ Էս մեկն էլ պակասը չէր, վատ առևտուր չարեց։ Քարտով նորից էսի ավելի շատ, 69.37 ցենտ։ Սուսուները սրբին տարան, մի հատ բերենք լրացնենք։ Սոկերի վիճակը ոնց ա, ստե կոլաներն են լավ տանում։ Եկավ մեր հաճախորդը, մեր աղբերը էդ մատուն աշխատավարձ ա ստացել, նայեք ինչեր ա առնում, քեշով ա վճարում 85 դոլար արա, 3.8 ցենտ, էսի 8 ցենտ աղբեր ջան, հաջողություն, տաղերը տեղավորենք, սրբին տարան, առաքում մաստան ոնց այն ա, քարտով 46.45 դոլար, աղբեր ջան, հաջողություն։ Մեր լուսերը մի հատ միացնում ենք, արա էս ինչ գազան լուսեր ա, պրոստը ասել եմ ու կասեմ։ Արա էս պաստաները ոնց են տանում, արա արդեն չկա, արա։ Ձեթերն ա լավ տանում, արա ձեթ չունենք, արա արդեն։ Վալե ջան, մի հատ էսա տե ինչ ես անում, մինչև էսա եկա։ Եկա, եկա արդեն։ Ալուրով, ացով, սոկով առնում ա մեր աղբերը, զդաչի չկա, տատին եկավ, արա էս ինչ սև արա, խմելու է էդում տատին, 24.73, շնորհակալություն, հաջորդը, մորքուրը տան առևտուր արե, քարտով, չէ, 66.20, արա էս ինչ գրեցի, 66.20, մերսի, հաջողություն, քեշ, զդաչի չկա, մորքուր առևտուրը գնաց կաթով, ձվով, ամեն ինչով աղբեր տանում ա, 44.96 դոլար։ Հատ ջրերը տանենք, տեղավորենք, երևի պակաս։ Արա էս ինչ են արար, էս խալաձայնիկը աղբեր բերենք, մի հատ դասավորենք, արա բան չի մնացել։ Արա էս ինչ տանել տարան, արա։ Արա ժամը 9-ն ա արդեն, արա չեմ կարա սրանցից զակաս տամ։ Բայց լավ ոչինչ սրանցից ունենք աղբեր։ Սրանք սրբին տարան, արա չեմ հասցնում, արա։ Աշխատող է ունեցանք, արա էլի գործներս չհեշտացավ, արա։ Էլի նորից աշխատող ա մեզի պետք, որ գցում բռնում եմ։ Վերջը արդեն բոլորը դասավորեցին, նորից էն կլիենտները ինձ են սպասում, գնաց 3 հատ կարակներ հետը, աղբեր ջան, քարտով 34.07 դոլար։ Հաջորդը, շնորհակալություն, արա մուկայից եմ բողոքում, քեշ, 90 ցենտ, 90։ Մի հատ կարակ, քեշ, 80 ցենտ, էսի 80 ցենտը, աղբեր ջան։ Ու վերջում պապին 25.84 դոլար։ Մերսի շատ, հաջողություն։ Երկրորդ օրում արդեն աշխատեցինք 2100 դոլար, շատ լավ էր, անցանք մյուս օրվան։ Մուկայի գինն ա բարձրացել և ձվի գինն ա բարձրացել, գնանք նոր գներ որոշելու։ Նորից բերեցի բոլոր ապրանքները, տեղավորեցի պոլկաներում, իսկ հիմա գնանք բացենք մեր խանութը, համեցեք։ Մեր կասիրչիկ վլեին մի քիչ փող ենք տալի արագ աշխատի։ Մեր արենդի փողերն ենք տալի, քանի փող ունենք։ Հաճախորդը եկավ, 3 հատ ջուր, սոկ, քարտով, 38.86 դոլար, հաջորդը։ Կոլաներով, հացով, նորից քարտով 14.55 դոլար։ Մի հատ կարակ, քեշ, զդաչի չկա, հաջողություն։ Ալուրները տեղավորենք, եկա, եկա։ Սոկերով առնում ա պապին, քեշ, զդաչի չկա։ Ինչ ա ասում, բասմատի չկա, ոնց բասմատի չկա։ Արա, ոնց չկա, աղբեր, էսա կա։ Սրբին տարան, մարդա 3 հատով վերցնում են, բա ոնց ըլնի։ Բայց հեսա մի հատ զակաս տամ։ Մուկա, արա ոնց մուկա չկա, աղբեր, էն ա դրած ա։ Ձեռ ա առնում, արա։ Օրքուր ջան, ձեթերով ամեն ինչով առնում ես, 8 ցենտ ենք տալիս, 5, էս էլ 8։ Հաջողություն, արա հոպար, էս ինչքան առևտուր անում, մենակ 3 հատ աղ ա առնում, արա լրիվ տան առևտուր ա, 94 ու 79, եթե չեմ սխալվում, էս ամենաշատ առևտուրն ա, եթե ճիշտ եմ, կոմենտներում գրեք անպայման։ Լույսերը միացնում ենք, որ մեր խանութը միշտ լուսավոր լինի, արդեն հեռվից հեռու տեսնեն ախպեր որն ա խանութը։ Ձվով, սոկով, չայերով առնում ա, քարտով ա վճարում 55 ու 55 դոլար, արա էս ինչ թվ էր։ Տատին եկավ, արա էլի սև դեմքով եկավ տատին, արա։ Նորից քարտով 68 ու 93 ցենտ։ Սրան էլ սպասարկենք, օրինակ տենակ ինչ կա, ինչ չկա։ Օքեյ, ստաչի չկա, մերսի շատ։ Առևտուրը գնաց սոկերով, քարտով 57 ու 74 դոլար։ Օր, էս ինչ առևտուր առա, մենակ 3 հատ սրանից ա առա, արա, ես էլ ասում եմ ոնց ա սենց շուտ պրծնում։ 100 դոլարի առևտուր, էս ա ամենաշատ առևտուրը, արա, էս ինչ են անում արդեն, 15 ու 10 դոլար։ Խալաձենիկներում էլ, արա, սաղ տարել են, ախպեր, չկա ոչ մի բան, կայն եք, առևտուրը էլի լավ կատարել ա, քեշ, արա, էլի 100 դոլարի առևտուր, 39 ու 34, էս 30, էս էլ 4 ցենտ, հաջողություն։ Վերջացնում ենք նաև այսօրը, այսօր աշխատել ենք 1600 դոլար, այս անգամ քիչ էր, սկսեցինք հաջորդ օրը, աղի գինն է իջել, միանգամից փոփոխությունները կատարում ենք։ Քանի հələ մեր խանութը չենք բացել և հաճախորդները չեն եկել, մի հատ նայեք ինչքան գումար ունենք, 3300 դոլար։ Առաջարկում եմ բոլոր լիցենզիաները գնենք և նոր պատվիրենք։ Մտնում ենք մենեջմենթ բաժին, լիցենզիա և գնում ենք 550 դոլարով։ Օրինակ յոգուրտի համար ինձ թվում է, որ խալաձենիկ ա պետք գալու, դրա համար գնում ենք նոր խալաձենիկ և մի հատ պոլկա։ Գնում ենք մի հատ պոլկա և երկու հատանոց խալաձենիկ բերեք։ Առաջարկում եմ խալաձենիկը միանգամից էս պատի մոտ տեղավորենք։ Այսենց։ Իսկ մեր այս պոլկան կավելացնենք այս մյուս պոլկայի հետ, բայց այս պոլկայի ամբողջը լինելու է կոնֆետների բաժինը։ Իսկ հիմա նոր ամբողջ ապրանքներից գնում ենք, պրոդուկտի գնացինք, ամեքից երկուական պատվիրում ենք։ Իսկ հիմա հերթ եկավ մեր նոր ապրանքներից ենք պատվիրում, երկու-երկուական թող բերեն, տեսնենք ոնց է ծախվում։ Էս են պլիտկեքից էր, իսկ վերջում առնում ենք յոգուրտ։ Էս են նոր թխվածներից հա, շատ լավ ա։ Նորից յոգուրտները տեղավորում ենք։ Այս ա ճիշտ ապրանքը վերցրինք, ինձ թվում ա այս պլիտկաները պետք ա դնենք առաջի շարքում, որպեսզի ավելի տեսք տվող լինի։ Էս էլ չոկոպայների մյուս տեսակն ա, էս կդնենք այս վերևում, երկու տեսակից էլ կվաճառենք, շատ լավ ա։ Էս իմացա ժելեանման փափուկ բաներից ա լինում, էս դրանից ա, կարանք էսի դաժե երկու շարքով վաճառենք։ Նորից էս պլիտկեքն ենք դնում էս վերևի շարքում։ Վերջավորության սկսում ենք մեր մյուս օրը, եկանք կասայի մոտ, նորից սպասենք մեր հաճախորդներին։ Արա, մոռացել եմ գները որոշեմ, արա ձրի ձրի տանում են, վախ, արա։ Արա, հավքեց տարավ, արա, կայնի, արա, 3 հատ տարավ, արա, 4 հատ, 4 ու 30 էս կդնենք, 4 հատ հավքեց տարավ, արա, տենում ես, արա, սրան։ Էն մեկը 4 հատ հավաքեց տարավ, մնացածը հասցրի գին որոշեմ, քեյշով, զդաչի չկա, մերսի։ Եկավ տանելու սրանք, մի հատ, երկու հատ, երկու հատ վերցեց։ Եկա, եկա, 3 հատ կոլա, կաթով, աղով, քարտով, 67 ու 55 դոլար։ Քեյշ 64 ցենտ, էսի 60, էս էլ 4 ցենտ ա։ Հաջողություն, ախպեր ջան։ Ախպերը 3 հատ բասմատի ա վերցում, կնիկը ուզել ա 48 դոլար։ 49։ Առախից վեր մասլան էս ախպեր։ Եկան, եկան, եկան։ Այ, պլիտկեքը արդեն տանում են, արա, դզեց։ 44 ու 83 դոլար։ Օր, էս ինչքան առևտուր ես կատարել, մենակ 3 հատ հաց ա տարել, արա, արա, տղա ջան, էս ինչ ես անում իմ խանութը դու։ 98 ու 61, չէ, ռեկորդը չեն սահմանել։ Հիշեցնեմ, 100 դոլար ա մեր ամենաշատ կատարած առևտուրը, որ ելել ա հաճախորդներից, 46 ու 27 դոլար։ Եկա, եկա, մի րոպե, արա լուսը միացրել եք, ախպեր։ Մութ ընկավ։ Էս ախպեր ունենք, ունենք արդեն, ախպեր վերցրա։ Արա խնձորի սոկն են տարի, եկա։ Ձեթեր ամբողջությամբ տարան, արա էլ ձեթ չունենք, չեմ ջոկում, զակաս չէի տվել, արա։ Քարտով 52-ով 67 դոլար։ Երեք հատ սոկ, քարտով նորից 16-ով 67 դոլար։ Էլի քարտով 24-ով 64 դոլար։ Առևտուրը, կոլան է էդը, քարտով 42-ով 64 դոլար։ Վերջացնում ենք նաև մեր վերջին օրը, 2025 դոլար աշխատել ենք։ Վերջը օր ջան, գները որոշեցի, ամբողջը բերեցի, տեղավորեցի մեր խանութում, իսկ դուք հիմա լայքերը դնում եք, բաժանորդագրվում եք ալիքին, ես սպասում եք նորանոր վիդեոների։